Օհանյան, համեցեք։ Բարև ձեզ, արգելի գործընկերներ, Տիկին Գրիգորյան, դուք ձեր ելույթի մեջ անդրադարձաք նաև մարդու իրավունքների պաշտպանի գործունեությանը Հայաստանի Հանրապետության զինված ուժերում և ասացիք, որ զինված ուժերում բարեփոխումները կնպաստեն մարդու իրավունքների գերակայությանը զինված ուժերում և ունեմ այս առնչությամբ երկու հարց, առաջինը ինչ բարեփոխումներ է նախատեսում այդ ոլորտում, ինչպիսի կառույց գոյություն ունի զինված ուժերում, որոնք որ զբաղվում են մարդու իրավունքների պաշտպանության խնդիրներով, և երկրորդը ակնհայտ է, որ զինված հակամարտությունների տարածաշրջանում ենք մենք գտնվում և զինված հակամարտությունների իրավունք հասկացություն գոյություն ունի և Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտական պատրաստության ծրագրերում մարդասիրական իրավունք մարտական պատրաստության առարկա գոյություն ունի, որտեղ որ ծրագրային հիմքի վրա է դրված մարդու իրավունքների այսպես պաշտպանի գործունեությունը և գերակայությունը։ Ինչ եք նախատեսում այդ ուղղությամբ իրականացնել մեր զինված ուժերում, աջակցել այդ ծրագրային գործունեությանը, և երկրորդը ընդհակառակը, այդ շրջանակներում զինված հակամարտությունների իրավունք ինչպիսի աշխատանք է ծավալվելու հակառակորդին այս հակամարտության գործում և ընդհանուր առմամբ 2020 թվականի 44-օրյա պատերազմի նրանց ռեալ գնահատական տալու նրանց հանցագործություններին և վայրագություններին։ Շնորհակալություն, պարոն Օհանյան, ես մի ճշտում անեմ, պարոն Օհանյան, հարգելի պարոն Օհանյան, ես իմ խոսքի մեջ խոսելիս բարեփոխումների մասին հետևյալն եմ ասել, ասել եմ, որ մարդու իրավունքների պաշտպանի կողմից վերհանված, զինված ուժերում վերհանված համակարգային խնդիրները, նաև բարեփոխումները լինելու են լավ հնարավորություն այդ խնդիրները սիստեմիկ ձևով, համակարգային ձևով դրանց հասցեագրելու համար։ Չեմ ասել, որ այդ բարեփոխումներով կհասնենք, որովհետև բարեփոխումները դեռ նոր ենք մեկնարկել։ Անկեղծ ասեմ, մասնավորապես իմ նախորդիվ գործնեության բերումով մանրամասներ չեմ կարող ձեզ ասել, թե կոնկրետ ինչ ուղղությամբ է շարժվում բարեփոխումը։ Ես ուղղակի որպես հնարավոր պաշտպան տեսել եմ հնարավորություն այդ բարեփոխումների ընթացքին, որովհետև այն ուղերձները, որ մենք ինչ տեսակ զինված ուժեր ենք ուզում, որտեղ նաև մարդու իրավունքների պաշտպանությունը առաջին պլանում է և իրավունքակենտրոն մոտեցումները հիմքում են դրված, այդ թվում նաև կարևորապես բարոյահոգեբանական մթնոլորտի առումով զինված ուժերում, այս մասով համարել եմ, որ սա շատ լավ հնարավորություն է։ Ինչ վերաբերում է անելիքներին կոնկրետ, ի թիվս վերահսկողական գործառույթների, պարոն Օհանյան, խախտումներ արձանագրելու մարդու իրավունքների պաշտպանը մեր օրենսդրության համաձայն ունի նաև կրթական կարևոր առաքելություն, կարևոր նաև լիազորություն մարդու իրավունքների կրթությանը նպաստելու, և պաշտպանի հաստատությունը հիմա էլ իրականացնում է մարդու իրավունքների պաշտպանության մասնագիտական կրթություն տարբեր իրավապահ համակարգի մարմիններին փաստաբանների համար, և այստեղ կարծում եմ զինված ուժերում մարդու իրավունքների պաշտպանի այս կրթության մատուցման հնարավորությունը, լիազորությունը կարելի է իրականացնել, ի թիվս այլ հարցերի, այո, նաև մարդասիրական իրավունքի հետ կապված, ինչպես նաև պատերազմական հանցագործությունների մասին պատկերացումները ավելի բյուրեղացնելու, ինչպես նաև հիբրիդային պատերազմների, ժամանակակից պատերազմների առանձնահատկությունները հաշվի առնելով այդ գիտելիքը մեր զինված ուժերին փոխանցելու առումով։ Ինչ վերաբերում է վերջին ձեր հարցի ասպեկտին, հակառակորդի գործողություններին, հարգելի պարոն Օհանյան, ես իմ խոսքի մեջ հստակ ասել եմ, որ ադրբեջանական պետության կողմից թե պատերազմի ընթացքում և թե դրան հաջորդած պատերազմական հանցագործությունները, միջազգային մարդասիրական իրավունքի խախտումները լինել են իմ ուշադրության կենտրոնում, այդ թվում նաև գերիների և պահվող այլ քաղաքացիական անձանց հայրենադարձման ու նրանց նկատմամբ վերաբերմունքի ու ընդհանրապես մարդկային կյանքը քաղաքական առևտրի առարկա դարձնելու ադրբեջանական գործելակերպելի դեմ, թե միջազգային հարթակներում և թե ներպետական մակարդակում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, արձագանք, պարոն Օհանյան։ Դուք ասում եք, որ բարեփոխումները նոր են սկսել, բայց բավական երկար ժամանակ է, մեկ տարուց ավել է Հայաստանի Հանրապետության ղեկավարության կողմից խոսվում է զինված ուժերում բարեփոխումների մասին։ Ուզում եմ ձեզ տեղեկացնեմ, որ զինված ուժերում կա կառույց, որի անվանումը
մարդու իրավունքների եւ բարեվարկության ամրապնդման կենտրոն է, կրճատ ՄԻՊ-ը, որ ծրագրային գործունեություն է իրականացնում կրթական համակարգում բարեվարկության ամրապնդման ուղղությամբ զինծառայողների եւ հատկապես ստորադասության եւ վերադասության օղակում զինծառայողների միջեւ եւ այնտեղ բավականին լուրջ աշխատանք է իրականացվում եւ ես կուզեի որպեսզի դուք տեղյակ լինեիք որ այդ ամբողջ գործընթացը դաստիարակչական աշխատանքներին զուգահեռ են տարվում եւ լուրջ համագործակցությունը պետք հենց դաստիարակչական աշխատանքով զբաղվող այն կառույցների հետ որը որ զինված ուժերում է Շնորհակալություն պարոն Օհանյան, պաշտպանության նախարարության մարդու իրավունքների եւ բարեվարկության կենտրոնի հետ առիթ եմ ունեցել շարունակական համագործակցություն ունենալու Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանության ազգային ռազմավարության իրականացման ընթացքում, որովհետեւ այնտեղ մենք գործողությունների ծրագրում ունենք կոնկրետ հենց այս կենտրոնի արչեւ դրված խնդիրներ, մասնավորապես կյանքի իրավունքի խոշտանգման արգելքի, ոչ կանոնադրական հարաբերությունների նկատմամբ կրթական կոմպոնենտ ապահովելու ու նաեւ զինված ուժերում կանանց իրավունքները ամրապնդելու ու իրազեկում ու կրթություն ապահովելու հարցերը այս կենտրոնի առջև են դրված ու կոնկրետ գործողություններ եւ պիտի ասեմ գոհունակությամբ որ տեղակ եմ նաեւ որ պաշտպանի հաստատության հետ շատ լավ համագործակցություն կա կենտրոնի հետ ու ընտրվելու դեպքում շարունակելու եմ կառուցել այդ ու զարգացնել այս համագործակցությունը շնորհակալություն Վաղաշակ Հակոբյան համեցեք